Այս ամեն ինչի ֆոնի վրա ես մնում է ուղղակի զարմանամ, որ այս տագնապալից լուրերի այս ամեն ինչի վրա մի ուրեմն տականք, որ ինձ համար բառի բուն իմաստով պուտանկ է, Արծրուն եսիմինչ Զիբիլյանը, ուրեմն հայտարարում է, որ ինքը 50 կիլոմետր ուրեմն հեծանիվա արշավ է ունեցել, ուրեմն պետության գերագույն թշնամու հետ, ու այնտեղ կեցցե հեծանիվա արշավը, կեցցե ես չգիտեմ ինչը, ինչ որ զենք է ցուցադրում, այդ զենքից բանը, այ իր երազանքն է իրականացրել, որ զենքի թողարկում է սկսվում, չգիտեմ որտեղ, որը ես որքան գիտեմ սուտ է, այսինքն հերթական այն պատերազմի ժամանակ գյորբագյոր հաղթելու ենք այս բանեն, որ խաբում էր ժողովրդին հանգիստ։